lazım. Ver çaket gayret finish. Ne kaban bu? Das Alle la Ringoria Jacket. Բացի փակասել է մեր ընկերության մասը 8000 դոլարի չնների անցկացման ժամկետը մանող սուբյեկտներից ան Ես 8 տարի խորհրդանում օրենքներ եմ ընդունել, հասկանում եք, մեր բոլորի համար, եթե նաև իմ համար, հա? Ես օրենսդիր մարմնի մարդ եմ եղել, անդամ եմ եղել, աշխատել եմ, երկիրը ինձ աշխատավարձը տվել դրա համար։ Խմբակցության ղեկավար եմ եղել, սահմանադրության նախագծի հեղինակ եմ եղել, ասենք, հա? Որտեղ որ ամեն ինչը փորձել ենք անենք, որպեսզի որևէ մեկի մտքով անցած ինչ-որ մի հատ տեսակետ չդառնա պատիժ մարդկանց համար։